Դա կարելի էր ձևավորել այս համագործակցությունը։ Դրա համար եմ ասում, սա չպետք է դիտել որպես ինչ-որ կոալիցիոն համագործակցություն պորտֆելների բաշխման իմաստով։ Սա հեռանկարին միտված համագործակցություն է, եւ մենք շատ երկար ենք բանակցել, որպեսզի կարողանանք հիմնական հնարավոր բոլոր տարաձայնությունները հարթել, որպեսզի ապագայում այդպիսի խնդիրներ չառաջանան։ Պարոն Ռուստամյան, հանրապետականի հետ։ Բավոր լինի, ես եթե առաջնորդվեն, գոշի բանը չպետք է արվի։ Ինչ եք ասում, ով է խոսում սաղ մնալուց, ասում է 125 ամյակ կուսակցությունը, բացատրում են ոնց է պետք սաղ մնալ, թող մեզնից դեղատոմսերը հարցնենք, ասենք։ Պարոն Ռուստամյան, հանրապետականի հետ համագործակցությունը բացառում է հետագայում Ռոբերտ Քոչարյան դաշնակցություն համագործակցությունը որևէ ձևաչափով, որովհետև հնչեցին քաղաքական վերլուծություններ, որ ձեր այս համագործակցությունը հանրապետականի կողմից քայլ էր Ռոբերտ Քոչարյանին զրկելու քաղաքական հենքից։ Ուրեմն ոչ մի համագործակցություն մենք որևէ մեկի հետ չենք բացառում։ Այդ թվում մեր բոլոր ընդդիմախոսների, որ այսօր այսպես փրփուրը բերաններին քննադատում են։ Եթե մենք տեսնենք որևէ դաշտ, որտեղ կա համընկնում մեր տեսակետների, մենք կհամագործակցենք։ Այդ թվում Ռոբերտ Քոչարյանի հետ։ Բոլորի հետ մենք մեր երկրում թշնամիներ, օտարներ չունենք։ Եթե որևէ մեկը կարող է օգտակար լինել այն ծրագրերի իրականացման հարցում, որ մենք համատեղ համաձայնեցնում ենք, պատրաստ ենք իր հետ համագործակցել, որևէ խնդիր